Հայաստանի Հանրապետության վարչապետը, երկրի նախագահան, ցանկացած բարձրաստիճան պաշտոնյա իրավունք չունի կարգադրել հարաբերականորեն այս կամ այն պետական կառույցին փակել այս կամ այն տնտեսվարող սուբյեկտի գործող բիզնեսը այնքանով որքանով եթե տվյալ հողը վրեն կառուցված շենք-շինությունը նշանակություն այդ շենք-շինության համապատասխանում է գործունեության տեսակին իրավունք չունես պարզապես կարգադրել գնա եւ փակիր հետևելու են փակված է թե ոչ այնքանով որքանով սահմանադրությամբ հստակ նշված է Հայաստանի Հանրապետությունում սեփականության իրավունքը անխախտելի եւ բացարձակ իրավունք է հետեւաբար այն խոսակցությունը որ այդ տեղի ունեցավ կառավարության նիստում եւ Նիկոլ Փաշինյանն ասեց գնացեք փակեք այդ պահին Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ չեմ կարող հիշել որ երրորդ անգամ խախտեց կամ բառացի տապալեց սահմանադրական կարգը խախտում է եղել դրա համար գոյություն են հարկային մարմիններ եւ այլ պետական կառույցներ, որոնք աշխատավարձ են ստանում հարկատուների հաշվին, այդ գործունեությունը պետք է նրանք իրավաչափության սկզբունքով եւ համապատասխան օրենքներով գործունեություն ծավալեն եւ տուգանեն, եթե դրա կարիքը կա, բայց որ տնտեսվարող սուբյեկտին պարտադրել բիզնեսը փակել ներողություն, երբ որ նման արտահայտությունն երկրի թիվ 1 ղեկավարը իսկ վարչապետը ինձ համար եւս մեկ անգամ ի պաշտոն է թիվ 1 տնօրեն է թիվ 1 գործադիր տնօրեն է թիվ 1 տնտեսվարող սուբյեկտ է եւ նա հայտարարում է բիզնես փակել նշանակում է այդ մարդը այնքան հեռու է այդ աթոռից որի վրա նա նստած եւ նման կարգադրություն դա իրավաչափ չի դա հակասահմանադրական է կարող եմ պարզապես տուգանել եւ ես Նիկոլ Փաշինյանին կարող եմ ասել եթե նա ժամանակ ունի թող մի փոքր հա ժամանակ տրամադրի դուրս գա միայն Երևանի փողոցներով Նա մանավանդ Արվարձաններում, հա, Աչափնյակ համայն, Արգավան, Բանգլադեշ, մի խոսքով, եւ թող դուրս գա տեսնի ինչ է կատարվում բանջարեղենի խանութներում։ Թող դուրս գա տեսնի ինչ է կատարվում հագուստեղենի խանութներում։ Տնտեսական խանութներում, ժողովրդի լեզվով ասած շուշեղենի խանութներում։ Եվ կտեսնի թե ինչպես են համատարած գրեթե Հա գրենական պիտույքների խանութում համատարած գրեթե ասում կանխիկ եք վճարելու թե անկանխիկ եթե կանխիկը զգում ես իսկ եթե չի պարտադրում որ անկանխիկ վճարես բայց զգում ես որ ցանկալի է կանխիկ վճարես եւ այո գալիս է ասում գիտեք ինչ այս ապրանք արժի ենթադրենք հա 7800 դրամ 7000 դրամ կանխիկ տվեք 800-ը ձեզ ասում ես ինչու ասում որովհետեւ այդ 800 դրամ ինձ վրա ավելի թանկ է նստելու քան դուք վճարեք բանջարեղենի խանութ տարեց կինը մտնում է 5 հատ հավքի թե վերցնում եւ քարտը պարզում է բանջարեղենի խանութի աշխատակիցն ասում է ես ավելավ այդ ձունան վճար ձեզ տամ քան թե քարտով ստանամ որովհետեւ այդ բանկային պահումները վերադարձ այդ գումարի տվյալ խանութի հաշվեկշռի վրա հերթական գործարքի ժամանակ այդ հավքիթը ոչ միայն այդ հավքիթի վաճառքից տնտեսվարող սուբյեկտը եկամուտ չի ունենում մի բան էլ դեռ վնաս է կրում հետեւաբար այն խապկանքը որ 20% հա գնումների մեր տարես թոշակառուները եւ նպաստառուները երբ որ անկանխիկ գնումներ անեն հունվարի 1-ից այդ 12% որին ավելացվել է իրականում 8% հա դարձել է 20% յետ վերադարձի օրենքը աշխատելու է եւ այդ տարեցները որոնք հիմնականում օգտվում են բակային խանութներից, որովհետև անհամեմատ ավելի մաչելի է եւ օգտվում են տարաբնույթ ապրանքների ձեռքբերումից
Եվ խնդիրը վեճեր են առաջանում գնորդների, մեր տարեցների եւ վաճառողների։ Այսպիսի մենք իշխանություն ունենք, իրականում այդ դաշտը չկարգավորելով, այդ օրենքը թերի լինելով, ես բազմիցս անդրադարձել ոչ բոլորին է դա հասանելի եւ ոչ բոլորն են կարողանում օգտվել։ Այո, ես ինքս կողմնակից եմ անկանխիկ գնումների համար, ես ինքս կողմնակից եմ տնտեսության մեջ հնարավորինս կանխիկ դրամի դրամաշրջանառությունը նվազեցնել, սակայն հնարավոր չի առհասարակ բացառել կանխիկ եւ անկանխիկ բացառապես մի կողմին հավանությունը տալ, բացառապես անկանխիկ կամ բացառապես կանխիկ, ոչ, տնտեսվարող սուբյեկտը ինչպես գտնում է հարմար է իրեն, այդպես իր առևտուրը իրականացնում է իր հաճախորդները եւ կառավարությունը իդեմս Նիկոլ Փաշինյանի իրավունք չունի ներխուժել այդտեղ, եկեք չմոռանանք, որ քարանձավից առևտուրը եղել է կա ու կլինի, առևտուր նշանակում է առնել, այսինքն վերցնել տուր տալ, տնտեսվարող սուբյեկտը ինքն է որոշում ինչ գնով վաճառել եւ իրականում եթե ուզում եք իմանալ ինչ ձևաչափով վաճառել, այո, անկախ ամեն ինչից, երբ որ դու քարտով գնումներ ես անում, այդ ՀԴՄ հասկացությունը տպվում է եւ եթե անգամ դու կանխիկ վճարում ես կատարում, նույնպես այդ ՀԴՄ-ն տպվում է պարզապես կանխիկի դեպքում տնտեսվարող սուբյեկտը, որը հիմնականում այս 20% հետ վերադարձի օրենքը չարիք է դարձել ոչ թե խոշոր տնտեսվարող սուբյեկտների համար, հա խոշոր առևտրային կենտրոնների, հա մոլերի, սիթիների, սասերի, զովքերի, ութութ, հա Աննա Հակոբյանը թող ներող լինի ինձ, ութութին եւ այլնին, այլ հակառակ այս 20%-ը, որ մեր տարեցների համար այո, օգտվում են հանրային այդ խոշոր վերնշածը սուպերմարկետներից, խանութներից, խոշոր առևտրային կենտրոններից, բայց հիմնականում մեր տարեցները փոքր ու միջին բիզնեսի, այսինքն փոքր խանութների, բանջարեղենի խանութակրպակները, ավելի շատ նաև այդտեղից են օգտվում եւ այդ լարվածությունը գնորդի եւ վաճառողի, հա, շատ է թեժանում, այսինքն արդեն իսկ տարանջատում է լինում, որտեվ ես ինքս որ երեկոյան ման եմ գալի փողոցներով, որտեվ ես ասենք լինելով տնտեսագետ ինձ համար ոչ թե այդ վիճակագրական տվյալներն են հետաքրքիր, ոչ թե Նիկոլ Փաշինյանի եւ նրա կառավարության ելույթները կամ չգիտեմ մեկնաբանությունը հետաքրքիր, ես իմ հասարակության հետ ամեն ասոր եմ շփարթեն հիվանդությունն է դարի մեջս թոշակառուներին բոլորին անխտիր հարց եմ տալի, որքան եք թոշակ ստանում, արդյոք ստանում եք եւ վերադարձը մեծ մասը բնականաբար հիշում են Նիկոլ Փաշինյանին այդ պահին, նա մանավանդ տղամարդ թոշակառուները